Բարև Ժողովուրդ ջան, ոնց հիշում եք, մենք առաջին մասում հրոին սպանեցինք, տվեցինք ընկավ ու հիմա եկել ենք հրոին հիվանդանոցից վերցնենք, հրո ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հիմա մենք գնում ենք մի հատ ուժեղ տեղ, որ երկրորդ մասը նկարենք ես մեր վիդեոյի, ժողովուրդ, ոստիկանության մոտն է իմ տեղը, օրոս տեքստուր կեքսուսին ձև փախավ։ Ես հիվանդանոցից այս ամիքի չերու գնամ, տեքստուր կեք կդզվի այժմ։ Համել կոմենտ բերում գրեք, թե որ դե քեյսը բացենք, որ շանսելնի տա էլի։ Այո, դուք որտեղ եք մտածում։ Այո, գտայամ, եթե գտայես մի քիչ հասկանում եք, ժողովուրդ ջան, կարա կարմար տեղեր առաջարկեք, գնանք տեղ բացենք։ Ախպեր, բայց սի լավ չի, լավ է, սխալ է մեթում։ Հայ ջան, լավ, եկեք մի հատ ստել, չտտեսնեմ, հայտնվենք ընդե, օքեյ, որտեվ ստե մի քիչ տեքստուր կա կորում, գնաց։ Օպա, ժողովուրդ ջան, մենք հայտնվեցինք ոստիկանության հետևը, հենց հիմա, ժողովուրդ ջան, դեթի իչ արենք երես վրազը, սել նստի, նստի, եսի եկայթալու ենք, ախպեր։ Սի եկայթալու ենք, եսի դու գիտես, իսի թունել է։ Արա, իսի թունել է, ապեր, հորս արավ, եսի նա ինչ ուր ենք եթում։ Ստեղ է գիտեիք, սկսեցինք էսա քեյսերին ք***, ուայի բլա, ուայի, նայ ստեսել ես լրիվ բանդամն եմ, նայ, որորը նայ ակիրը ոնց է ծուխանում, հուր է սարև։ Ես ելավ դրիվտ թունել է, ախպեր։ Դրիվտ թունել է, որս կել ստեղ կայն եմ, այստե, իհու, այս են սիրուն կայն եմ ենք, ինչ սիրուն տեղ չի քեյսերի համար, իսում է լավա, սյո, սյո հորո, պատրաստ ես, ախպերս, դավայ, ինգերես, ժոր 15000 ռուբլի, ոնց հիշում եք անցած վիդեոում թողել ենք, հիմա եկեք մի անգամից սաղ առնում ենք քեյսեր ու տենանք ինչ հա տալի, հելը այն ավտոն կա, հերոյի, էլ 2200-ը պահի հելը։ Ոխ, առել եմ, ոչինչ, լավ, 25-ը դիտի բան բացենք, օքեյ, լավ։ 25-ը ժողովուրդ ջան, քեյս ունենք, նայեք, ու ունենք նաև այն Երևանից, այսինքն անցած վիդեոից ունենք բան, ախպեր, հանած ավտո, բայց ուր դա պրետմետ, հեսա։ Այս ավտոնը 5200 ռուբլի, հելը որ այսինքն ունենք։ Մի խոսքով ժողովուրդ, առաջարկում եմ մի հատ դեմից 5 հատ բացենք արագով, համաձայն ես, մի հատ 5 հատ բացեմ։ Բացի։ Չէ, ախպես, չկպավ։ Չէ, չկպավ, դավայ, վսյո, ոնց ես ուզում բացենք։ Կելիելի 5 հատ է տենց բացենք։ 5 հատ սենց, վսյո, գնացինք։ Ժողովուրդ ջան, անպայման իշնում լայքեր դնում ենք, բաժնորդակվում ենք, ալիքին մտնում ենք Majestic 6-որ սերվեր ու անպայման մտնենց գնում եք ZAP promo code-ը մեծատար ախպել ինչան, որ ձեզ տա լիքը բոնուսներ, համել եկեք մեր family, մեր family-ն ջան, family-ն է, ժողովուրդ ջան, անպայման գալիս եք, ես եմ ես սենց ասես family-ի լիդերներից, սիրուս ու էքստազին, անպայման մի խոսքով քաշում եք, գալիս եք ու հայրով խաղում ենք այս սերվերում, օքեյ ախպել ինչան, ես ավտոնային է, որը հանենք, էլի սաքսի միա գնալու, դաժե հերոին էլ, որ սենց ասած ավտո հանենք, հրոնք սիմյանա գցելու, էլի հա սաղսը քշելու ենք, так что կարա քաշեք ու միանաք։ Այս վիդեոյի տակե ժողովուրդ ջան, եկեք հավաքենք 1200 լայք, իսկ թվում է թե առաջի մասը բոմբել եք, դա ինձ թվում է էլի որ բոմբած կլնեք։ Ուրեմն ես երկրորդ մասն է հաստատ ձեզ դուր կգա, որտեվ всё-таки մեր հայրը սիրում են, չէ՞, ասենց ինչ որ որտե փողա ծախսվում է, այդ բաները սիրում են նայել, բան ինչքան ծախսես, ոնց ծախսես, ինչ տվեց, խի տվեց, բան, այդ բայրը ինձ թվում է դուք սիրում եք, так что հետաքրքիր կլինի։ Так 15 հատ ունենք, դավայ մի հատը 5 հատ ցենց։ Դավայ, լա։ Դավայ մի հատը 5 հատ ու դալշը ո՞նց ես ուզում բացենք։ Մտքիդ ինչ որ բան կա։ 3 հատ արակ։ Դու բիստր գագուին ճանաչում ես։ Ելասում ահելի դրան սրփի քանի բիստր գագուն չի եկե։ Դա չես լսե։ Չէ։ Վայ։ Վայ, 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 վայ։ Ես պրոստը շատ վատ եմ անեկդոտ պատմում, թե չէ մեծ սիրով կպատմեմ։ Չադ, եթե Բիստր Գագոյի անեկդոտը լսել եք, դա կարեք կոմենտներում չեմ ասում գրեք, այլ պրոստը ասեք, որ դուք հա լսել եք, հետաքրքիր է տնակով հա լսա Բիստր Գագոյի անեկդոտը, դա շատ խնդալու է, բայց Օքեյ, միշտ եթում ամենակչի վրա կայնում ենք։ Բա, բրատ, ինչի կարա, այ միշտ ինքն է լավ տա, մենք բողոքում ենք, բայց իրոք եթե միշտ լավը տա, սերվերը հորսարավ կսննկան աջ, իս սաղի ձոր։ 50000-ից արա, 50000-ից ավտենք շահում։ 1000-ից։ Ոյ, արա բոշին գներստա։ Հետ տվեց պերսոնաժը։ Հա դա էլի լավ էր 1200-ից, բայց դա ուր 50000-ը, ուր 1200-ը։ Իրեք հատ բիստրը։ Բան չի տան, հա։ Ենք ինչ ասեմ։ Օպա, 1000-ից։ Так, 6000-ի առնում եմ այս բանից։ Քեյսից։ Մի քիչ պայի բան ֆրցնենք։ Էդի տալու է, իտո տալու է։ Քել 6000-ի առնեմ։ Դավայ 5 հատ բիստրով բացեմ։ Դավայ։ Օխ, նույն բանից արա։ Արա նույն բանից, նույն բանից էլի։ Որը սալե մածած վիդեոում ենք։ Անցած վիդեոում էլ էինք նույն բանը անը, ջոգելես։ Հաշվի 10։ Եկա դել եմ բիստրով բացում։ Ահա 10000 ռուբլի պլյուս ենք, հայր, всё, ոնց ես ուզում բացենք, ասա, ուզում ես 4 հատ առանց բան։ Բիստրե, դավայ։ Կարանք սենց այն բան էլի ժորջան, էքսպերիմենտներ անենք։ Օրը երկու նույն ավտոից ոնց կարա տա ինքը։
Ora mat ts. Ora mat gason bontu. Ora sarev angel gason. Mesen. Ora vor ora vor angel tena sosis janara angel janara iske sirum em arevs kank seres. Davay mat tens mat gazanutyun tu angel jan sirtes gazanutyun auzum aghper. Ինչքան կարելի այմ սրտին նեղացնել, ախպեր։ Ինես անկապ ավտոնի է, չի դնեին ես քեյսի մեջ, լուր եմ ասում։ Որը սարև խնդրում եմ կայնե իրելի։ Այ գինես անկապ բանի վրա կայնա։ Որը սարև։ Որը ճոգմես, բայց բիստրով ավելի շատ է շանսել, չեմ սենց։ Ինեսի։ Հա բայց ինչ ախպերին ավելի լավա տալ, չեմ ասենք որ սենց։ Բացում ենք։ Վերջի 4 հատից վերջինն է, ժորտ։ 3000 ռուբլի էլ ունենք։ Ոյի, բայց Ora kainish. Բախ, արես ինչ արիմ ախպեր։ Չտեսա։ Կաղելի 400 սեղմին։ Բաց սեվի կպավ, այ գիտես, արա նայ 3000 հորս արավ։ Չէ, հա 3200 ռուբլի էր։ Չէ, մատս կպելա 400 տելի ֆրցնում եմ, ոչինչ լավ դե հիմա։ Ոչինչ։ Օշնյան ենց հա։ Կաղ հիմա, կաղ այդ լավն էլ էս էր էլի որ սենց հանում։ Արա դես էս դու։ Արա ջողմես դեղին ավելի էժանա չեմ այդ բանը, ֆիալետովի այն չա։ Այնի 6000, այնի 5000, բայց դեղինի, ասենք այնի դեղինա։ Արա կապեմ ես ռեդկի ավտոյա։ Տեսնա է, ինչա։ Տակ ունենք 2 հատ, դավայ մետ դեղին բան։ Հորը սարև 1400 նոց, էլի լավա, հա։ Ինչ ենք անում, 5000-ի էլի առնում ենք։ Արսին շախի ենք ընգե հորը սարև, հայր։ Բայց դեվ շատ վատա, էլի տալի անկեղ, 4 հատը բիստրով եմ բացում, ապր։ Շատ վատ տվեց։ Շատ վատ է տալի ախ։ Իմ արև շատ վատ է տալի, բայց 10000 ռուբլի ունենք, բայց 5000-ը։ 5 մի հատ ավտոն կծախեմ, բնականաբար, ճիշտ է։ Օրը կոյնի խնդրի, օրը գնանդի։ Ոյ։ Ոլա։ Չգնես է դիտարը։ Արա չեմ ավատում հրո։ Արա քիչի նորմալ բան տալի ախեր։ Արա քիչի տալի ախեր, ինչ անենք որ տա, ուս մեզ անիմանդ, ասին, նայ, Ես իբրեմ անիմ եմ անելու, թո պարելով պարելու ընթացքում տա, չգիտեմ ախպեր։ Կոյնի, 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 բլաց, սուկա, արա քիչ ես կայնում։ Արա քիչի կայնում ախպեր, ես գանձ բաների վրա, ուզում եմ ջոկեր։ Սարկած անգեր։ Սա սարկած է հորսա։ Ախպեր կոնի սրա վրա կայնի։ Չի կայնում անգեր, չի ուզում կայնի։ 50000։ Բայց թե քեմ նամուսի թե։ Էսի յավնի քցոցի ածտե ֆռում ախպեր։ Գոնե, գոնե, ահա, արա կոնե սրա Կայնե իրախբեր։ Դավի իրախբեր։ Տակ մի ոպե մտանք պրեդմետ, այսինքն Պետի ծախի։ Մեկը պրադաց ենք տալիս, այլ մեկը թողում ենք հələ որ որտեվ ենի հերոիննա։ Տակ 7000 ռուբլի ունենք, ախբեր ջան, ուրեմն մենք առում ենք 7200 ռուբլով քեյս։ 2 հատը նաֆիկ բիստրենք բացում։ Ահա, վсё։ Հիմա մտնում ենք մետ անիմ եմ անում։ Տակ փոզա չէ, տանից, ահա։ Դավա, այս հատը տակ ցեկում ենք։ Մտնում ենք մագազին քեյս, ստե 5 հատ ու գնաս։ Չգիտեմ, ոպե, հորս արա չգիտեմ։ Հրո մի բան ասա։ Հրո մի բան ասա թոտա։ Դու։ Դու ասաս դու։ Դու ասաս դու։ Ծա։ Դու լավ ապե թողում եմ, դու ընկեջան։ Всё, այն որ տվել ես, ես իմեկ մի բան էս անում ենք, նայեք, всё։ Easy։ Նայեք, հա։ Հա, զապջա առքես։ Հրո ջան։ Աստղերից գողանամ քարտես։ Իմանամ քո տեղը, որ սրանց դու ոչ մեկի չեմ տա։ Դու ոչ մեկի չեմ տա, չէ՞։ Մենակ դու այ ախպեր։ Չէ, հայրեսի հորսավ յավնի չունի հետներս, յավնի, յավնի չունի։ Քեյսերը յավնի չունի։ GTR, ռորո, օրա GTR, ուրա սորի։ GTR տալիս էր ու։ Էջան GTR-ի։ Դու չի գիտեմ ախպեր։ Ջոնը մեջ GTR-ը տալիս էր, վсё պրծնում էի քեզնից։ Ոյ, բլա։ Չկասես ո՞ր։ Բայց դա տիպը հետ անգեր է, դիտքան ու լեզու։ Օրա ախպեր, ջի, արա դե շատ են ավտոներ, ինգեր, ես որիշն եմ ներքև դու պատկեսում ես չքան ավտո կա։ Դրա համար այս են զոր տալի։ Ու վատը գիտես որնա, որ սա այս լիքը այս ստուփտա ավտոներ են, դրա համար հիմնականում այդ դրանք տալիս։ Արա դե բայց շատ ավեն են չի անհավանականը դեղին տալը, պրոստ այդքան հավանականությունը մեծ չի ջոգիր։ Դա չէ նենց չի անհավանականը։ Այս ընդ ծախսը 500 նոց ավտոն որտա է, դա շատ լավն է։ Ապա մի հատ 5000-ից բարձր ավտոտա, ես էլ եմ դզվում դու էլ, որտեվ այդ ավտոն քոննա դառնում, իսկ այնի ծախումն է։ Մոտո գոնը տա, գիտես ինչ կայֆ կներ։ Մոտո էլ է սիրում։ Հա, բայց ինչ, ես մոտո ավելի շատ եմ սիրում, չեմ ասում։ Լուրջ, բայց քիչ GTR ուզում, արա ասա գնամ այդ 30000 դոլարից ավտո առեմ, կակրոդ կամ փող ունեմ։ Տամ ձեռդ վсё ֆրֆրա։ Ինչ արա։ Հա, այնտեղ իսկական մոտո, դետալի չէ։ Հա, լավ ճոգա, չէ, չեղավ գցել քեզ։ Դա 2000 իշխան ունեն ախպեր։ Ես ունեմ ինտերնետ, այդ GTR-ը։ Հա, դուրը։ Ապեր։ Էշնել գիդի վեշնել։
Է, ասում եմ շնել։ Շնել վրի վեյ։ Դասու, կապի մա Range Rover ունես, աղպերս։ Լավ, նա գերի։ Աղպերս, թոշակը կկտը տես բերանը։ Դավա ինգեշյան, վեջը շյայ, որսավ բիստրով եմ բացում։ Ինչ տատա։ Ճիշտ արագալնում, բայց դե։ Դավա, յարա։ Երկու, էսի սա նատուրի մինի իգրա եմ խաղում, բիսկիս բաց։ Ենի ծաղխի եմ շետ։ Ինչ է խաղբեր։ Հեն որ նոր տաբեց։ Չէ, սա ծաղխացա, ա, ծաղխացա։ 2900 դնում եմ, հայր հորը սարավ, շատ էր նարիսկ եմ խաղում, բայց դե։ Աստված ջան, գոնե էլի, գոնե ասենք մի 5 էլնի, խնդրում եմ, եկքա փող ենք բռնում 5 էլավ։ Բայց ասի վրա զուտելու ա, արա չուտես էլի մի անգամ զախպորպես, չուտես, չուտես, չես կերը, չէ, չես կերը, չէ, չես կերը, չես կերը, չես կերը, չես կերը, չես կերը, անջտի։ Չէ, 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 ինգեր չանսում։ Հա, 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 ապե, հա, իդեք ազեր անջտի։ Սուս, Ապե, ոչքան բացինք լուրջ եմ ասել։ Լավ, այ, ապե նատուրեսի գեշ բան եմ հանելու։ Իմ արև այսենց եմ բացելու 850։ Լավ, այ։ Որը սարվն այ, տալիս անգերն են սա։ Ասմախ բան է տվես։ 4000 ունենք աղբել։ Լավ, այ, 4000 էլ բառը, այ, բեսամ տապի գետեղից վիճակը։ Ես ասեցի, երրորդ վիդեոս դինե կարենք։ Օհ, օրա։ Այ երթում եմ չկա սենս ման, արա։ Նավայ 6000 էլ եմ առում, ինգեր վեջը չի բաբշը, մի հատ է կարանք, չէ առնենք։ Էսի որտեղ եք ես, մտանք թունելը լավ բան։ Մտանք թունել սկսին քեյսերին, մի հատ 7000-ից ավտո ունենք, հայր, տոշնյա։ Որը լավ չեմ ենք երեսի չանում։ Գեշ տալիս ապեր, ինչ է անում։ Ջոգում ես նա թունի բան։ Ապա ես հորս արավ այդ հավատով եմ հենց հիմա այս քեյսերին սխտում ջոգիր։ Արա դավայ։ Լավ, լավ։ Քիչ-քիչ հետ ենք բերում, հա։ Դավայ մի հատ 5 հատ ենք բացում։ Լավ։ 4 հատ։ Լավ, լավ։ Լավ, 4000 առնում ենք 7 հատ։ Ես հավատում եմ, դավայ։ 1000 ինչքան ունենք 2 հատ, դավայ։ 2 հատ։ Չէ։ 2000 էլի գնում եմ մինի գրախան, նայ։ 2000 ռուբլու, սո։ Աստված ջան, դավայ էլի խնդրում եմ։ Արա գեշ եմ դնում ես ես։ Արա ինի 11 էր էլի, այ օդ ու իմ թշնամ ինչ ես արա։ Այ կարիր։ Ա բռնեց ես մի անգամ, ես սո ապեր։ Հորս ավ դու զատո ունես Range Rover ընկեր նատուրի։ Սո ժողովուրդ ջան, վիդեոն ես քաններ աղբենի ջան, մեր ինչպես կանոն է դարձը հերոին պետի խփենք լանգեց արկենք որ աչի չեն կար լավ դանակ մենք ես ռենջ քշել աղբեր։ Всё աղբերս։ Всё ժողջ ջան, շնորհավորում եմ ձեզ, այ ձեզ հերոին, եկեք գնանք մի հատ ռենջն այնք ու արդեն վիդեոն ավարտենք։ Մենք ճտտստեմ հայտնվենք ռենջի մոտ։ Օփ ժողջ ջան, շատ տանջանքներով իշքան ոնց արեցիք շարեցինք այս խաղում կոնկրետ մաջեստիկում կամ մի հատ sense principle։ Եթե դու ուչունես սլոտ ավտոների աղբեր, դու չես կարա ոչ մի տիպի sense ասած ավտո վերցնես, օրինակ նայեք հիմա ես մտնում եմ որ այդ Range Rover-ը վեկալ եմ, նայեք, զաբրած եմ տալի, ասում եմ, որ դու սլոտ չունես սվաբոդնի, ըհը։ Ու երբ որ ես ասում եմ, գոնե իմ ավտոներից մեկը ծախեմ հերոին, ախպեր, իմ սաղ ավտոները դանատնի են, իսկ դանատնի ավտոն դու չես կարա ծախես, մաքսիմում պետք է գոսկես։ Իսկ իմ մոտ կա Urus, կա բան Ferrari-ն, կա CLS-ը ու կա բան Mercedes-ը։ 4 հատ ավտո, որը սաղ դանատնի է, այդ սաղ ավտոները կարևոր ավտոներ են, ես դրանից ոչ մեկ չեմ կարա ասես գոսկեմ։ Դրա համար ինչ եմ մտածել, ժորտ, այս ավտոն հələ որ թողնա մոտս, մի հատ սլոտ կառնեմ, կարելի ասել։ Նոր կտամ հերոին, բայց դրա համար եկեք մի հատ նայենք պրոստի իրա տեսքը, ժորտ։ Գոնե տեսքը նայենք սենց բանով, ցյուն, այդ ինչն ասում, սալոնա, որ հասկանանք։ Ջոգենք, բաբշե, սենց ասած ինչ ավտո է, էլի, ինչ ավտո ենք անել, բայց եկեք անում մի հատ կարդամ։ Ինչ, Գալիվ, ինձ թվում է գալին գրեմ կբերի։ Եկեք փորձենք գտնենք այդ ավտոն։ Էդի գրած է սալոնում այդ։ Այսա, այսա, այս այս ռենջն ենք անել, ոնց հասկացա, ժորտ։ 2.300.000-ից ավտո ենք անել, օրո։ Էս ավտոն է, ժորջ ջան, մի խոսքով։ Էս ավտոն է, օրոյն օր ավտոն, պրոստա ախպեր, ասում եմ, սլոտ չկա, չէին կարող անենք, ինչ արեցինք չէ լավ, ինչ արեցինք են որ։ Գրի գալիկը բերի ախպեր, մի հատ Range Rover-ը։ Շատ լավն է, օրո, բայց որը սրվել եք տես քնայինք, ի ֆիգա սիբե։ Կրկոտ ավտո ապե, ոյ։ Ուժե կրկոտ չի։ Մի խոսքով ժողովուրդ ջան,
Ինստումա վիդեոն հավանեցիք, լայքեր դրեք, անպայման բաժնորդակվեք ալիքին, անպայման մյուս վիդեոներ դուրս կգա շատ շուտով, ձեզ հետ ես Էզապը ու Հրոն, կհանդիպենք հաջորդ վիդեոներ, բականեր.